ուերժը կան հայը, կանգնած երերնի ու երկրաշարժի մեջ տեղում։ Արնամած աչկերս հրած մասիս սարի։ Եվ ինձ խպում են, տարեր կտակից, աստված վերևից, թշնամին դեմից, բարեկամը մեջքից, արև մուտքը աչից, արևելքը ձախից, բայց ես չեմ վերջանում, ես տեսնում եմ արդեն այլ Դատստանի օրը, բայց ես Հայաստանն եմ, և ինձ սպանել հնարավոր չէ, որովհետև ես ամեն ինչ եմ, ամենուր ու անվախճան։ Զավակ եմ փլատակված, մայր եմ խելագարված, հայր եմ չթաղված, դագաղ եմ չճարված, մատնամնացուկ եմ ջարդոտված, հող եմ սառած, անուն եմ մոռացված, հավատք եմ հալացված, երկինք եմ մտնած, քար եմ պատռված, գիր եմ ջնջված, ջուր եմ պխտորված, ծիծաղ եմ լռած, երկ եմ ընդհատված, սիրտ եմ կոտրված, հույս եմ կտրված, հոգի եմ ուրացած, մարմին եմ նյութացած, երկիր եմ փերեկված, օրենք եմ մեռած, միտք եմ ըմբոստացած, Ադամ եմ արտաքսված, դրախտ եմ կորուստված, դժողք եմ բացված, ընդերք եմ կազանացած, լավա եմ շայտքած, ինքնաթիռ եմ խորտակված, խոյակ եմ խախտված, հաց եմ տրորված, գինի եմ թափված, խոսք եմ բանտարկված, տանաստեղծ եմ խաչված, և աստված եմ եսացած։ Եվ ահեղ Դատաստանի օրը ես պիտի նստեմ աստծո փոխարեն և պիտի կեցուցանեմ ու մխիթարեմ, ուղարկավորեմ ու հայթայթեմ, վերականգնեմ ու ջերմացնեմ, հիշեցնեմ, դիմակայեմ, լուսավորեմ ու հարակցեմ, վերցանեմ ու պարզեմ, ձայնավորեմ ու շարունակեմ, ամոքեմ ու շնչավորեմ, ընդունեմ ու ոգեղինանամ, միավորեմ ու սահմանեմ, հավատամ ու վերադառնամ, գտանեմ ու գոցեմ, խաղացնեմ ու հունավորեմ, փրկեմ ու հաստատեմ, բարձրացնեմ ու հավաքեմ, ազատեմ, իչնեմ ու աստվածանամ, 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 որովհետև աշխարհի սկզբից ի վեր իմ մարմինն է հաց, և արյունս է գինի, և իմ խոսքն է աստված, և աստված եմ ես։ Եվ չեմ վերջանում, և նա, ով կերավ իմ հացն ու չկշտացավ, խմեց իմ գինին ու չհագեցավ, լսեց իմ աստծուն ու չհավատաց, տեսավ ինձ ու չճանաչեց, տարերք լինի թե աստված, թշնամի թե բարեկամ, արևմուտք թե արևելք, ցածր է իմ առաջ, և պիտի պատասխանտա ինձ ահեղ Դատաստանի օրը, որովհետև ես հավերժական հայն եմ ու Հայաստանը, որովհետև ես ամեն ինչ եմ, ամենուր ու անվախճան։